Գնաճի հետ կապված ձեր կարծիքը ամեն օր ինչպես հասկանալի է, քանից օգտվում եք, ինչպես եք վերաբերում դուք։ Դե բացասական, իհարկե բացասական։ Հացը այդպես չի բարձրացել, բայց քաշը քչացրել են, կարակը, ձեթը, ամեն անհրաժեշտ սպառողական ապրանքները բոլորը շատ թանկ են, Ազիզ ջան, շատ թանկ են, աշխատավարձի հետ անհամեմատելի է։ Դա պետք է ստանալ 500,000, միջին աշխատավարձը պետք է լինի 500,000 մեր տվյալ գների հետ համահունչ, որ մարդը կարողանա նորմալ իր ապրուստը ապահովի։ Դուք չեք կարողանում այս պահիդրությամբ։ Դե կարողանալը մենք ոնց կարողանում ենք, բայց ոչ տվյալ աշխատավարձով, էլի դրսից գումարներ ստանալով։ Հնարավոր է կարակը չառնել, որ չէ, դե հնարավոր չի, չէ, ոնց կլինի, Ազիզ ջան, երեխա կա տանը, միրգը չառնես, կարակը չառնես, էլ ինչ ես ապրում, էլ ինչ ես ապրում, բա պետությունը ինչի համար է, եթե իհարկե այդպիսին գոյություն ունի։ Իսկ ինչ եք պատկերացնում, ինչ պիտի լինի հիմա այսօր ենք հասցնում վաղը։ Հենց հետ է, հետո, բայց այդ մենք էինք մտածելու, Ազիզ ջան, դա պետություն, եթե գոյություն ունի, պետությունը չէ պետք է մտածի։ Դուք ժողովրդին հարց եք տալիս, հիմա ես անհատ եմ, անհատ եմ, ես ոչ էկոնոմիստ եմ, ոչ ֆինանսիստ եմ, ես ոնց եմ պատասխանելու այդ հարցին, այդ արդեն պետությունը չէ պետք է կարգավորի այդ հարցերը։ Տվյալը իշխանությանը չեմ պատկերացնում, բացարձակ։ 3 տարում տեսանք ինչ արեցին, պատերազմ, զոհեր, թանկացումներ, ամեն տեղ, չէ, ես իմ ձայնը չեմ տալու, երբեք, Փաշինյանին երբեք։ Իսկ ո՞ւմ եք պատկերացնում։ Դե չգիտեմ, այդ արդեն ես մտածում եմ, մտածում եմ, տվյալ դեպքում կոնկրետ, չգիտեմ, չեմ ուզում գաղտնիք բացահայտել, բայց երևի Քոչարյանին։ Ինչու՞։ Դե որովհետև քաղաքական գործիչ ա մեր, եւ իր տեսքով, եւ իր պահելաձևով, եւ ճկուն քաղաքականությամբ, զգում ես, որ պետական, պետականամետ, պետական ներկայացուցիչ, չես ամաչում հանդիպումներ ունենում, չես ամաչում, մարդը լավ ռուսերենի տիրապետում է, մտքերը հակիրճ կոնկրետ արտահայտում է, մտքերի մեջ գաղափար կա, դե չնայած մնացած բացասական մինուսներին, դե բնական է, միշտ էլ մինուսները կան։ Նախկին իր ղեկավարը 10 տարիների ընթացքում վատ չէր, վատ չէր, խաղաղ էր, մենք ապահով էինք, սահմանները ապահով էր։ Ինչ է պետք այսօր մեզ։ Դա անվտանգություն, երկրի համար ամենակարևորը անվտանգություն, և ճիշտ քաղաքականություն վարեն, ճիշտ տնտեսական հարցեր լուծեն, ճիշտ ղեկավարեն, էլ ինչ ա պետ երկրին։ Այսօրվա երկը պատկերացնում եք միայն իր։ Պատկերացրեք, հա, ես շատ եմ մտածել, ընդեղ էլ մարդ չեմ տեսնում, մարդ չեմ տեսնում, միայն խոսում են, իսկ ինքը քիչ խոսում է, բայց գործում է։